նախիջևանից ընդամենը 4 կիլոմետր հեռավորությամբ, այսինքն սահմանամերձ գյուղի հողատարածքը ճանաչվելով գերակա շահ օտարվում է այդ գյուղից եւ հանձնվելու է հավանաբար պղնձամոլեդինային գործարանի, Քաջարանի պղնձամոլեդին, որը այդ տարածքը շահագործել է որպես հանքավայր, ինչը բնակության համար անհամապատասխանելի է դարձնելու այդ բնակավայրը, ու մոտ 300 բնակչություն եւ 130 տուն ունեցող գյուղը կանգնած է այսպես տեղահանման, ասենք, վտանգի առջև։ Մեր ակցիայի նպատակն է, մեր աջակցությունը հայտնել այդ գյուղի բնակիչներին։ Պաշտոնական տեղահանման հարց չկա, ուղղակի երբ որ այդ հողատարածքը տրվում է հանքարդյունաբերության, տակ, ուղղակի այդ գյուղը դառնում է այսպես բնակության համար ոշպիտանի, հետեւաբար նրանք չեն ասում մենք ձեզ տեղահանում ենք, ուղղակի այդ հողատարածքն են վերցնում, եւ թիվը, որ ասեմ, պաստորեն պատրաստում են հեկտարի համար մոտ 12,000 դրամ փոխհատուցում տալ, հա, կամ բարձակալություն տալ, այդ փոխհատուցում տալ, որը իրականում շատ ծիծաղելի գումար է։ Ստից ուզում են շահագործ սկսել։ Մենե նոյ, դες ինչ են արել։ Ամբողջովին կանդրել։ Նեն դե բնակելի դուք բա։ Սա քաղաքինն է, թե սա ձեր։ Մեր հողը մերն է։ Այնտեղ է տենց են, էլի սկսեմ բարձրացնել։ Ընդհանրապես կառավարությանը մենք ուզում ենք ցույց տալ եւ ասել, որ այն քաղաքականությունը կամ այն աշխատելաոճը, որ ինքը որդեգրել է, դա ապօրինի է եւ անօրինական, այսինքն պարբերաբար գաղտնի եւ անհեթեթ ոչ տրամաբանական որոշումներ է ցնում եւ հանքերի շահագործման մոլուցքով է տարապում, այնպես է ստացվում, որ արդեն շուտով միգուցե ստացվի, որ կառավարությունը ինքը որոշի իր շենքի տակ արդեն ընդեր կա եւ դա է պետք է շահագործի, այսինքն այդ մոլուցքը նույնիսկ հիմնավորված է չի։ Եկեղեցի կա գերեզմանոցներ, այսինքն օտարման տարածքը ճանաչվի նաեւ գերեզմանոցը, չկա իրավական հիմնավորումներ, չկան փորձակնություններ, թե ինչպես է գերեզմանոցի օտարումը տեղի ունենալու։ Ինչու տարվա պատմություն ունի։ Ամբողջ քաջանացիների գերեզմանոց։ Մարդիկ կան ապանում են ապրում, Երևանում են ապրում, Ռուսաստանում են ապրում։ Ովերս տեղը վերջիստը։ Մենք ուր տանք։ Ուղղակի կարելի է նշել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւս մեկ անգամ հավաստիացրեց, որ մենք մեր երկրի տերը չենք եւ այստեղ կարելի է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ վարվել ինչ կերպ նրանք ցանկանում են եւ նրանց սեփականության իրավունքով հողերը օտարել այլ անձանց։ Սա է տեղ ունենում այսօր։ Սկիզբը 350 հեկտար էր, հետո ճշտեցին 181 հեկտար, որը ամբողջ տարածքը գտնվում է այս ուղի տարածքում, որտեղ ջուղացները մնում է, ասես, միջև գերեզմանոցի կենտրոնն է, գերեզմանները վերևն է։ Անհանգստությունը եւ մտահոգությունները հայտնել են Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Ես երեք հեռախոսազրույցում ունեցա վարչապետի հետ, ինքը ասել են, որ ինչն է խնդիրը եւ անմիջապես պետք է որոշումը կառավարության այդ չեղյալ համարել եւ փոխել այդ որոշումը, որոշում կայացնել, որպեսզի այդ որոշումը այլևս չգործի։ Եվ պատասխանը հետեւյալն է, որ Գևորգյան Արմենը կգործուղվի այսօր Սյունիքի մարզ եւ կպարզի, թե ինչպիսին է այնտեղ իրավիճակը եւ այլն եւ այլն։ Իհարկե կարծում եմ կառավարությունը քաջտեղյալ է հանդրից, եւ բացի այդ, որ այդ կառավարության որոշումը պետք է վիճարկել, եթե կառավարությունը ինքը չցանկանա այդ որոշումը փոխել, այսինքն փոխել, մենք ի նկատի ունենք, որպեսզի այլևս այդ որոշումը չեղյալ համարվի։ Եթե նա չցանկանա, ապա այլ միջոցներ կա, բողոքի գործողություններ, դատական վիճակում այդ կառավարության որոշման, որովհետև իրավական հիմքերը այդ որոշման բացակայում են, բավականին գործընթացներ կա, որոնք մենք կարող ենք դիմել։ Մեր եկեղեցի Սուրբ Հակոբ եկեղեցին, հա, 300 տարվա պատմություն։ 2 տարի է մեր ժողովրդի գյուղացիների։ Լրի վերան ռոկտա։
աշխատանքներն են գնում շատ աշխատանք։ Ու պատրաստված է գետի քարից, ալ նաև գետի քարից։ Բոլոր գետի քարից է պատրաստված։ Այս ինձ քաներ պատ նաև տեսեք, քանի դարը մնացել։ Իսկ պակաս մագին ջարդվել է, նորից մերը ծակացեք, բդի տանիքը ուզում եք տանիքը փակենք, որպեսզի աշխատանքները չփչանա, էլի։ Եվ այստեղ միայն Քաջարան գյուղի խնդիրը չէ, հարակից մի քանի գյուղեր, մի քանի գյուղերի հսկայական հողատարածքներ վերածվելու են հանքավայրերի։ Սա նշանակում է, որ այսօրվա մեր փաստացի 42,000 քառակուսի կիլոմետրից օտարում են օտարներին, իսկ օտարները կապ չունի նրանք կլինեն ազգությամբ թուրքեր կամ այդ բաժնետոնսերը մենք նույնիսկ չգիտենք, թե ում են իրականում պատկանում։ Եվ սա նշանակում է, որ մեր հողերից այսօր մեր կառավարությունը սկսել է օտարման գործընթաց, մեզ ստիպողաբար մեր հողերից հանում է։ Եվ սա խնդիրը ոչ միայն այս մի կառավարության որոշմանն է, այս մի քանի գյուղերին է, այլ խնդիրը համակարգային է, թե Հուտ, Երկաթի հանքավայրեր, Լազդան, Աբովյան, Սվարանց, Ուրանի ապագա հանքավայրերի շահագործում, որովհետև Ուրանի հետախուզման աշխատանքները տեղի են ունենում ամբողջ հանրապետության։ Իսկ որտեղ են գտել, կա ինչ-որ տարածքներ, որ գտել են։ Նախնական կան հետազոտություններ, որը փաստվում է, որ Ուրան կա Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, ոչ միայն Սյունիքի մարզում, Սյունիքի մարզում սկսեցին այդ հետախուզական աշխատանքները առաջինը, բայց դա Հրազդանում կա, մեր ընդերքը իհարկե հարուստ է տարբեր տեսակի մետաղներով և տարբեր հումքով, որը այսօր իհարկե ունի նաև համաշխարհային շուկայում արժեք, բայց դա դեռ չի նշանակում, որ մենք պետք է այդպիսի հանքարդյունաբերություն զարգացնենք և թողենք այլ մնացած ոլորտները։ Սա կավատի հող ունեցող պետության մեջ նման կերպ հանքարդյունաբերության շահագործում չի թույլատրվում։ Իսկ բնակիչները առողջական խնդիրների հետ կապված, դե եթե հանքը գործածվում է, ըստ պաշտոնական տվյալների ամենաշատը Սյունիքի մարզում են նորագոյացությունները և կեղով հիվանդությունները, ամենաշատն են Հայաստանի Հանրապետությունում արձանագրված։ Այս նախագիծը Հայաստանը ու մեր երեխաների ապագան ուղղակի մա հասցական ընդհանրապես, եթե մի քանի նախագիծը իրականանա, մեկը Հրազդանի, որտեղից 40%-ը Երևանի խմելու ջրերի գալիս է Հրազդանից, ու այնտեղ Երկաթի բաց հանքաշահագործվելու ջերմով մեր առողջանային գոտի, որտեղ ամուլսարը շահագործվելու է ոսկու նպատակով, որտեղ կա նաև ուրան, մի կողմը Կեչուտի ջրամբար, մի կողմը Սպանդարյան ջրամբար, երրորդը Թեղուտ, որտեղ 500 միլիոն տոննա պոչամբար ու թունավոր ինչ-որ բոմբ ենք սարքում ընդեղ Երևանյան լճի չափ, մյուսը Սվարանց, որը մի կողմից մենք զարգացնում ենք մեր տուրիզմ, ասում ենք, տեսեք, ռեկորդի մեջ մտավ Գինեսի գրքի մեջ ենք մտնում, ճոպանուղի ենք ամենաերկար գցում տեք տակը Երկաթի բաց հանք, հետո Աբովյան քաղաքում վերցնում են Երկաթի բացանք ենք անում էլի ջրի խմելու ջրի աղբյուրների վրա, դե չի եմ էլ որտեղ, որն ասեմ, սրանք ուղղակի կործանում են Սևանը, որտեղ Սևանի ափին ոչ միայն ոսկու բաց եղանակով շահագործում են ոսկու հանքերը, նաև այնտեղ ջարդիչ սարքնադրվում, որ սաղ այդ զիբիլները լցվում են ուղղակի Սևանի մեջ, ու տեսնում ենք արդեն անոմալ ծնունդներ, երկլխանի հորթեր, մուտան ձկներ, այստեղ արդեն չեմ տեսնում Երևանի, Հայաստանի ապագան վերարտադրումը, առողջ սա ուղղակի մեր ապագայում շատ մեծ հարցականի ու ոչնչացման տակադրում է։